Խոշոր վթարվանաձորում երթուղայինի ուղևորների մի մասին տեղափոխել են հիվանդանոց։ Սնկային թունավորման հերթական դեպքը մի ընտանիքից 4 մարդ տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, ապա նաև տուժածներից 2-ին ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են մայրաքաղաք։ Ձյանառատ տեղումներ Լոռու մարզում մոտ 200 մեքենա խցանվել է Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին, իսկ գյուղատնտեսները մտահոգված են Թումանյանի տարածաշրջանի համար, պատրաստու ծառերը կարող են ցրտահարվել, եթե ջերմաստիճանը նվազի, եւ հերթական մարզական նվաճումը վանաձորցի կարատեիստները Ռուսաստանից վերադարձել են հաղթանակներով։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես սնկային թունավորման հերթական դեպքը, մի ընտանիքից 4 մարդ տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, ապա նաև տուժածներից 2-ին ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են մայրաքաղաք։ Հերմինե Յավրյանն է եղել հիվանդանոցում, մանրամասները տեսանյութում են։ Մինասյանների ընտանիքն այս առավոտ սովորականի պես նախաճաշի համար բացեց իրենց հավաքած ու պահածոյացված սունկը, պատրաստեցին կերան ու ընտանիքի 4 անդամներն էլ թունավորվեցին։ Զարմանում են, չէ՞ որ նույն սպիտակ գունավորմամբ սնկից միշտ կերել են ու մինչ օրս ոչինչ չի եղել։ Թունավորվածներից մեկը զանգահարել է հարազատներին, բայց չի կարողացել խոսել, միայն ասել է սպիտակ հիվանդանոց։ Հարազատներն էլ տագնապած ասել են ընդունարան ու պարզել, որ իրենց ընտանիքի անդամներն են։ Թունավորվածները ժամը 11:40-ի սահմաններում շտապօգնության մեքենայով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ նրանց ցուցաբերվել է առաջին բուժօգնություն։ Տուժածներից մեկը, ընտանիքի ավագ որդին 44-ամյա Տիգրան Մինասյանը, բուժօգնություն ստանալուց հետո իրեն լավ է զգացել։ Մինչդեռ մյուս եղբայրը, 35-ամյա Արմանը, դեռ վերակենդանացման բաժանմունքում է։ Իսկ ծնողները, 76-ամյա Վլադիմիր Մինասյանն ու 68-ամյա Լեյլա Մինասյանը, ծայրահեղ ծանր վիճակում էին։ Նրանց առողջական վիճակի մասին, սակայն, բժիշկները մերժեցին տեղեկատվություն տրամադրել։ Ինչ է դուզում, ոչ մի բացատրություն չենք տալիս, հիվանդների տարիներին։ Գիտեմ, դեսակ ոչտեղ անց վիճակի։ Ծայրահեղ ծանր։ Թեև բուժանձնակազմից պարզաբանումներ չկարողացանք ստանալ, այնուամենայնիվ պարզ դարձավ. թունավորվածներից 2-ի վիճակն այնքան ծանր էր, որ առաջիկա հետազոտությունների ու առողջության վերականգնման համար տեղափոխվեցին մայրաքաղաք։ Իսկ սունկը, որ Մինասյանները կերել էին, տրվեց լաբորատոր հետազոտման։ Վերջինիս պատասխանն իմանալուց հետո միայն պարզ կդեռնա, արդյոք դա բուտուլիզմ էր, թե սնկային թունավորում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք, խոշոր վթարը տեղի ունեցել Վանաձորում, երթուղայինի ուղևորների մի մասին տեղափոխել են հիվանդանոց, բարեբախտաբար տուժածներից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի հնարավոր մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Ճանապարհային ոստիկաններին մեկ այլ արտակարգ իրադրություններ սպասում արդեն կեսօրին։ Վանաձորի Նարեկացի փողոցում ավտովթար գրանցվեց։ Վանաձոր քաղաքի բնակիչ 43-ամյա Հթորոսյանի վարած թիվ 3 երթուղին սպասարկող Գազել Մագնիշի ավտոմեքենան, Արմավիրի մարզի Արագած գյուղի բնակիչ 31-ամյա Արմեն Նիկողոսյանի վարած Մերսեդես Մագնիշի ավտոմեքենաները բախվեցին իրար։ Վթարի հետևանքով Գազելի վարորդն ու նրա ուղևորներ 51-ամյա Կարինե Գիգոլյանը, 45-ամյա Նազիկ Ավետիսյանը, 52-ամյա Հասմիկ Մանուկյանը, 75-ամյա Սուսան Սարգսյանը, ինչպես նաև Մերսեդեսի ուղևորները 52-ամյա Արուսիակ Նիկողոսյանը, 51-ամյա Քնարիկ Նիկողոսյանը եւ 46-ամյա Զարուհի Նիկողոսյանը մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Դեպքի արդիվ Լոռու մարզային քնչական վարչությունում նյութեր են նախապատրաստվում քնիչի հանձնարականով մեքենաները տեղափոխվել են ոստիկանության հատուկ պահպանվող տարածք։ Վիրավորների վիճակը բժիշկների կողմից գնահատվում է բավարար, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Անձնական ավտոմեքենայի մեջ ճիշտ ասած չհասկացա ինչ էլ ուղղակի զգացի, որ ստեղս ցավում էս մասս։ Հա, շտապօգնությունն եկա, առաջի բուժօգնություն ցույց տվեց, սրսկեցին, թմրացրին, բերին ստեղ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ձյանառատ տեղումներ Լոռու մարզում մոտ 200 մեքենա խցանվել է Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին, իսկ գյուղատնտեսները մտահոգված են Թումանյանի տարածաշրջանի համար, պատխատու ծառերը կարող են ցրտահարվել, եթե ջերմաստիճանը նվազի։ Ստեղծված իրավիճակն ուսումնասիրել է Գոհար Մովսիսյանը։
Տեղացած առատյունը արտակարգ իրավիճակ է ստեղծել Լոռու մարզում, մասնավորապես Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին։ Առատեղումների հետևանքով մոտ 200 մեքենա արգելափակվել են Ստեփանավանի ոլորաններում, ժամեր շարունակ անցկացնելով խցանման մեջ։ Վարորդները իրենց ուժերով են փորձել կարգավորել ճանապարհի երթևեկությունն ու չեզոքացնել վտանգը, որից հետո միայն ճանշինի աշխատակիցների կողմից իրականացվել են ճանապարհի աղալեցման աշխատանքներ։ Դեպքի վայր ժամանած փրկարարները օգնել են վարորդներին մեքենաները դուրս բերել խցանումից, իսկ Վանաձոր Ալավերտի ավտոճանապարհին տեղացածյունը նաև ավտովթարների պատճառ է դարձել։ Մարզի բոլոր ավտոճանապարհներին ուժեղացված ծառայություն են իրականացրել Լոռու ճանապարհային ոստիկանները։ Եթե տեղացածյունը խոչընդոտներ է ստեղծել մարզի ճանապարհներին, ապա նույնը չեն կարող ասել գյուղատնտեսության համար։ Մարզի գլխավոր գյուղատնտեսի խոսքով սա ոչ միայն սպասելի, այլև ուրախացնող փաստ է գյուղատնտեսությամբ զբաղվողների համար, եթե միայն գործը այսքանով ավարտի և չհասնի ցրտահարության։ Գրիգոր Հակոբյանի վստահեցմամբ այս պահի տվյալներով մարզում ցրտահարություն չի սպասվում։ Վտանգ կա միայն Թումանյանի տարածաշրջանում, այն էլ եթե ջերմաստիճանի կտրուկ նվազում նկատվի։ Գյուղատնտեսները անհանգստացած են, բայց նաև հույսով, որ բանը վերջինին չի հասնի։ Ունենք տեղեկություններ, որը որ Թումանյանի տարածաշրջանում ցրտահարություններ չի սպասվում, այսինքն մինուս չի սպասվում, ինչև մեկ մինուս եթե լինի, այս երկու օրվա ընթացքում դա այդքան է վտանգավոր բան չկա, այսինքն ցրտահարություն մեր մարզում չի սպասվում։ Եթե լինի դաժե հիմա մարզում 5 աստիճան, 6 աստիճան, դաժե 8 աստիճան, ինչև էլի մենք դժվարությունների առաջ չենք կանգնի։ Պրագնոզը հենց տված է, որ ցրտահարություն չկա Թումանյանի տարածաշրջանում այս մոտ օրերս, այսինքն երկու օրը, շաբաթ-կիրակի օրերս, հա երկուշաբթի օրվանից սպասվում է անձրևներ, անձրևներ եթե գա, ուրեմն ցրտահարություն բնականաբար չի լինելու։ Անգամ ցրտահարության դեպքում վնասներ կգրեն հիմնականում պտղատու այգիները, որոնք ծաղկած են միայն Թումանյանի տարածաշրջանում, իսկ ահա Ստեփանավանի, Դաշիրի, Սպիտակի տարածաշրջաններում վնասներ չեն լինի, եղանակով պայմանավորված պտղատու ծառերն այս տարածաշրջաններում ավելի ուշ են ծաղկում։ Ուստի մտահոգվելու կարիք չկա, վստահեցնում է գյուղվարչության պետը և հորդորում գյուղացիներին հանգիստ զբաղվել իրենց գործով։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Հերթական մարզական նվաճումը վանաձորցի կարատեիստները Ռուսաստանից վերադարձել են հաղթանակներով, Նարինե Ասատրյանն է հանդիպել նրանց հետ։ Մարտի 14-ից 15-ը Ռուսաստանի Դաշնության Դոնի Ռոստով քաղաքում Վանաձորի կարատեի հավաքականը մասնակցել է Գարուն 2015 խորագրով կարատեի միջազգային առաջնությանը։ Մրցաշարին մասնակցել են ԱՊՀ երկրների շուրջ 800 մարզիկներ, իսկ Վանաձորի հավաքականից 10-ից 14 տարեկան թվով 7 աղջիկներ եւ տղաներ, ովքեր առաջնությանը ցուցաբերել են ակտիվություն եւ գրանցել առաջին եւ երրորդ տեղեր։ Մրցաշարն անցկացվել երկու չափորոշիչներով՝ կատա եւ կումիտե։ Մասնակիցներից Ալեն Սարգսյանը կարատե դո ֆեդերացիայից գրավել է երրորդ տեղը, Հայկ Քարյանը կատա եւ կումիտե ձևերից երրորդ տեղերը, իսկ աղջիկներից Ռինե Լորյանը կումիտե ձևից զբաղեցրել է առաջին պատվավոր տեղը։ Թիմի մնացած մասնակիցները հաղթել են սկզբնական մի քանի մենամարտերում, սակայն մրցանակային տեղեր չեն զբաղեցրել։ Մրցումներին մենք մասնակցում էինք արդեն երրորդ տարին՝ Գարուն 2013, Գարուն 2014 և Գարուն 2015 թվերին մասնակցել ենք և ունեցել ենք հաջողություններ։ Ունեցել ենք շատ լավ ակտիվ մասնակցող երեխաներ, որ մի քանի մենամարտ հաղթել են, ցավոք սրտի մրցանակային տեղեր չեն զբաղացրել։ Արդեն երրորդ տարին է, ինչ Լոռու մարզի Գոջորի և կարատե դո ֆեդերացիաները համագործակցում են։ Հավաքականը կազմվել է երկու ֆեդերացիաների ներկայացուցիչներից։ Չնայած այն հանգամանքին, որ առաջնությանը մասնակցել են բազմաթիվ երկրներից լավ պատրաստված մարզիկներ, սակայն դա չի խանգարել, որպեսզի վանաձորցի մասնակիցները Հայաստանը պատվով ներկայացնեն։ Նմանատիպ մրցումներին պետք է մեկնել ավելի շատ թվով երեխաներ, պետք է տանել կարատեիստների, ցավոք սրտի, այսպես ասած, քիչ մասնակից, քիչ մեդալներ։ Եթե մենք ունենանք հովանավորներ, օգնեն երեխաներին, ավելի շատ երեխաներ մասնակիցներ մենք տանենք, բնականաբար առաջի տեղեր և մեդալներ ավելի շատ կեղնեն։ Հավաքականը ունեցել է բազմաթիվ առաջնություններ տարբեր երկրներում, սակայն Վանաձորի կարատեի ֆեդերացիայի նախագահը թիմի մասնակիցների պատրաստվածությունը այս անգամ առավել բարձր է գնահատում ու նշում, որ համեմատած նախորդ տարիների հետ որակական աճ կա, սակայն այս տարի թիմից ֆինանսական սուղ պայմանների պատճառով շատ մասնակիցներ չեն կարողացել մասնակցել առաջնությանը։ Հենց այս հավաքականը, որ մեկնել էր, մենք ունեցել ենք բազմաթիվ աշխարհի առաջնություններ անցած տարի, նախանցած տարի Իտալիայում կայացած, Մոսկվայում կայացած տարբեր տեղեր և հիմա առաջիկայում պատրաստվում ենք նորից եվրոպական մրցաշարերի։
Միջազգային առաջնության մասնակցելով թիմը ոչ միայն հաղթանակներ գրանցեց, այլ նաև հնարավորություն ստացավ փորձի փոխանակում իրականացնելու և ընդլայնելու համագործակցությունը տարբեր երկրների առաջատար մարզիկների հետ, ինչը առաջիկայում մասնակիցները կօգտագործեն պատրաստվելով Լոռու մարզի բաց առաջնությանը, ինչպես նաև հանրապետական մի շարք մրցաշարերի ու նաև Եվրոպայի և աշխարհի առաջնություններին։ Նաինե Ասատրյան, Հերմինե Եվրիան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո Լոռու մարզում սպասվող եղանակի մասին կխոսի Արնա Անտոնյան, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Դիմացի այգու հարևանությամբ գործող Eva Dent դեղատունը և ստոմատոլոգիական կլինիկան այսուհետ բոլոր հաճախորդներին կտրամադրի զեղչի կուտակային քրտեր։ Կլինիկան ներկայացնում է ատամնաբուժության ոլորտի մասնագիտական ամբողջական փաթեթ՝ թերապիա, օրթոպեդիա, օրթոդոնտիա, պարադոնտոլոգիա, մանկական ատամնաբուժություն, իմպլանտացիա, վիրաբուժություն։ Eva Dent-ը շնորհավորում է կանանց գարնանային տոների արդիվ և միամսյակի շրջանակներում հետարարում մինչև 30% զեղչ, ինչպես նաև հետաքրքիր անակ կանկալներ։ Հասցեն Աղայան 82 դիմացի այգու հարևանությամբ։ Հեռախոս 2880094488800։ Eva Dent, որպեսզի լինեք առողջ և գեղեցիկ։ Տեխնոլայն, նվերների ընտրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար նվերների ու գնումների ամենահարմար վայրը Տեխնոլայն, միայն ցածր գներ և բարձրակարգ սպասարկում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Տեխնոլայն խանութ սրահը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ ներկայացնեմ կանխատեսումները հանրապետության տարածքում մարտի 21-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի բարձրացում է սպասվում 4-ից 5 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 8 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Արավելյում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 2, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 2, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 2, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, դժվար անցանելի է սոտ քարվաճար ավտոճանապարհը Երևան-Մեղրի հատվածի 207-237 կիլոմետրում, առկա է մառախուղ տեսանելիությունը մինչև 50 մետր։ Ձյունետեղում Շիրակի մարզի Արթիկ, Մարալիկ, Տավուշի մարզի Բերդ, Դիլիջան, Իջևան, Լոռու մարզի Սպիտակ, Ստեփանավան, Տաշիր քաղաքներում խորհուրդ է տրվում երթևեկել ձմեռային անվադողերով։ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Այս ձմեռ արկտիկայի սառցե շրտի մակերեսը կրճատվել է և դարձել պատմության ընթացքում ծավալով ամենաքիչը։ Այս մասին հայտնել են Կոլորադոյի համալսարանի գիտնականները։ Սառցե շրտով պատված ամբողջ տարածքի մակերեսը ներկայումս հաշվում է 14.5 միլիոն քառակուսի կիլոմետր։ Ըստ հետազոտողների, սառցե շրտի մակերեսի կրճատման պատճառը Ալյասկայում և Ռուսաստանի հյուսիսային շրջաններում գրանցված ոչ սովորական տաք փետրվարներ։ Ըստ որոշ տեղեկությունների, արկտիկայի սառցե շրտը 2012 թվականների ընթացքում բարակել է 65%-ով։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից եղեք լավատես, ցտեսություն։